Չներումը այնպիսի մեծ խնդիր է եկեղեցում։ Սատանան հաւատացյալների կյանքում ավելի լայն մուտք ունի չներման, քան որևէ այլ բանի միջոցով։ Եթե քո սրտում կա չներում, Աստվածաշունչն ասում է, որ եթե չներենք ուրիշներին, Աստված չի կարողանա ներել մեզ։ Դա սեպ է դնում քո եւ Աստծո միջեւ։ Չներման մասին ես խոսում եմ գրեթե բոլոր քարոզներում, որովհետեւ գիտեմ, թե ինչ է այն պատճառել ինձ։ Եվ գիտեմ, թե որքան հրաշալի է, երբ կարողանում ես արագ ներել մարդկանց։ Ամեն։ Երբ ինչ-որ մեկը ցավեցնում է քեզ, որքան արագ ես ներում, այնքան ավելի հեշտանում է դա անելը, որքան երկար ես սպասում, այնքան խորանում են չներման արմատները։ Եվ մարդիկ արժանի չեն քո ներմանը, նրանք նույնիսկ չեն ցանկանում դա։ Անկեղծ ասած, դու դա չես անում նրանց համար, դու անում ես քեզ համար։